Ամեն ինչ լավ է, ամեն ինչ կարգին է, ուղղակի պետք է հանգիստ մնամ, հանգիստ մնամ այդքան բան։ Բան չասեցի Մարիաննա, արդեն չել կարելի կողքդ կանգնել։ Լավ են դասերդ։ Շատ։ Ինչ ես գրում բա։ Մամինց մի քանի գիրք է պետք։ Հա, իհարկե։ Հիմա ինչ ես գրում։ Թեստերը։ Մարիշ, պարապմունքները դիրպ ես վերականգնելու։ Մամ, դե հիմա ես կգրեմ, հետո արդեն կսկսեմ պարապել։ Վալես չեմ կարծում, որ դու մենակ գլուխ կհանես, ավելի լավա գնաս վերականգնես պարապմունքներդ։ Երբ ես հասկանալու, որ ամենակարևորը հիմա ուսումդ շարունակելն է։ Մամ, հիմա ես առավել քան վստահ եմ, որ պետք է սովորեմ։ Ես կզանգեմ Գրիգորյանի հետ կխոսեմ, հա՞։ Ուղղակի… Ինչ։ Հեչ, Սաքոն չի զանգել։ Զանգել է։ Բան չի չէ իր ասում։ Դե որովհետև ոչ մի նոր բան չի ասել, կգա կխոսենք։ Ինչ ասի, ուրեմն ոչ մի բան չեն կարողացել անել։ Դե կգա կխոսենք, մի խոսքով, մի նեղվի։ Դե լավ, մի նեղվի։ Մարիաննա, Տիգրան, ես արդեն հասնում եմ, ոնց ես? Լավ եմ, իսկ դու ուր ես, ուշ արդեն ուր ես, ինչի դեր տանը չես, ինչի տուն չես եկել։ Լիլը դու քեզ վատ ես զգում։ Չէ, լավ եմ, բայց դու տանը չես ես ժամին, ուր ես։ Լիլը, հանգստացի, դեռ ժամը 10 չկա, ես չեմ ուշացել։ Լավ, լավ։ Հաստատ լավ ես։ Ուղղակի քնել էի, արթնացա, ինձ թվաց արդեն շատ ուշ է։ Ես հիմա հասնում եմ, հենց հիմա։
Այն չես ես կան շուտ գնում, աննա ջան, կեր ժամ կա դեռ։ Չէ, մամ, այսօր պետք է շուտ գնամ։ Լավ, աննա ջան, թե դնեմ խմի։ Չէ, չեմ ուզում։ Այան, արդեն առավոտները ցուրտ է։ Մամ, չեմ ուզում։ Լավ, լավ։ Արեք շատ ուշ եք կար, այսօր էլ ես տենց ուշ գալու։ Չէ, բալես, այսօր կաշխատեմ շուտ գնամ։ Աշխատանք էիր փնտրում։ Դե մի քանի տեղ գնացի։ Փնտրում եմ դեռ։ Գիր։ Մամ, գիտես անդադ այդ բանկի գումարի մասին եմ մտածում, մտքիցս դուրս չի գալիս։ Բալես, ես էլ եմ մտածում։ Չգիտեմ ինչ պիտի անենք։ Լավ, ես Սինգայի հետ կխոսեմ, ինձ թվում է ինքը մի բան կառաջարկի, ինչ-որ ելք պետք է լինի, չէ։ Կխոսեմ հետը, հետո կհասկանանք ինչ կարելի անել։ Լավ։ Դե լավ, ես գնամ, մամ ջան։ Աննա ջան, ուտեիր նոր, բանես։ Չէ, էլ չեմ ուզում։ Գնացի, գնա բանես։ Հաջողություն քեզ։ Ինչ եմ այսքան շուտ գնում, ես էլ չգիտեմ, բայց այնքան անհանգիստ եմ, մի ոպե շուտ ուզում եմ տեսնեմ Հայկին, ուզում եմ գոնե ինչ-որ բան ասի, ինչ ուզում է լինի, բայց մի բան ասի Վարդանի ասածների մասին, ինչ էլ ասի ես կհավատամ։ Գուգո, ես ինչ ես են շուտ արթնացել։ Շուտ եմ արթնացել, որ գնամ նկարներս բերեմ, նայես, նկարել եմ։ Մենակ դրա համար ես քան շուտ ես արթնացել։ Հա, գնամ բերեմ նկարներս հիմա։ Գուգ ջան, ես հիմա ուշանում եմ, պետքա գնամ դասի, հետո կգամ կնայենք։ Դու էլ չես նայում իմ նկարները, ում համար եմ նկարում, ոչ խոսում ես հետը, ոչ նկարներս ես նայում, չեմ նկարի։ Հիմա գնամ դասի, հետո կգամ կնայենք միասին, լավ։ Գնա, չեմ խանգարի քեզ, ոչ կան հանգստացնեմ, ոչ էլ նկարներս կբերեմ, պետ չի, չեմ խանգարել քեզ ես որ տնցա։ Գու, սպասի, նա ինչ եմ ասում, ես այսօր ժամը երկուսին կգամ, միասին նկարներդ կնայենք, ու հետո կշարունակենք նկարել էլի։ Հա, հա։ Հա, ժամը երկուսին գալու ես։ Ժամը երկուսին կգամ, խոստանում եմ։ Դե ես սպասելու եմ։ Լավ։ Դե գնա, արի որ նկարներս բերեմ նայ։ Դե լավ, ես գնացի։ Հա, դու գնա, դե սպասելու եմ ժամը երկուսին։ Լավ։ Ժամը, հա, ժամը երկուսին էր, ճիշտ է, ժամը երկուսին ասեց, կսպասեմ, մինչև ժամը երկուսին կգա։ Երեք շատ անհանգիստ էիր։ Հիմա լավ ես։ Հա, լավ եմ։ Հանգիստ քանալը։ Գիտես Լիլիա, ես մտածում եմ, որ կա բոլոր խնդիրները հուզմունքից էլ։ Շատ էի հուզվել։ Հա, հուզվում էի, շատ էի հուզվում, բայց հիմա ամենից նորմալ է, անցավ։ Հա, ճիշտ ես։ Դե հիմա կգնանք, կտեսնենք ինչ են ասում։ Լսիր, ասացիր, որ մի քանի օր առաջ վատ ես զգացել ու գնացել ես բժշկի, պարզելի որ անհանգստանալու ոչինչ չկա։ Դե հա, ինքդ տեսար, ես չէի ուզում քեզ անհանգստացնել։ Իլա ինչ է եղել։ Դե ինձ թվաց, որ հիվանդ եմ, գնացի բժշկի հետ ազոտվեցի, բայց ինքը ասեց, որ ամեն ինչ նորմալ է։ Սպասիր, ոչինչ չեմ հասկանում, որ դու հիվանդ ես, գնում ես բժշկի հետ ազոտվում ես, ու ես ոչինչ չգիտեմ։ Դե ես ուղղակի, դե գիտես բժիշկն էլ ինչ-որ կասկածներ ուներ ու ես ուղղակի չէի ուզում քեզ ասեի, բայց հիմա ամեն ինչ նորմալ է, ինքը ասեց, որ լավ է։ Ինչ այդ մասին չի ասացել բժիշկին։ Դե ինքը տեսար, ամեն ինչ նորմալ է, բժիշկը ասեց նորմալ է։ Կնայես։ Այո։ Բարև Տիգրան։ Բարևանի, ինչ կա։ Դու ուշ ես գալու։ Ես երեկ զգուշացրել եմ, որ կոշանան, ասա ինչ կա, ինչ է պատահել։ Այստեղ խառը վիճակ է ուղղակի, բոլորը խառնվել են իրար։ Ինչու ինչ է եղել։ Դ
Դե չգիտեմ, Անանյանը չկա, ոչ մեկ չկա ու… Անի պարզ ասա, տեսնեմ ինչ է պատահել։ Առավոտ շուտ ինձանից էլ առաջ ինչ-որ մարդիկ են եկել, հաշվետվություններ են ուզում, ինչ-որ թղթեր են պահանջում, չգիտեմ, հարկայինից են։ Հարկայինից։ Բայց նրանք այս ամսվա մեջ արդեն ստուգել են, չեմ հասկանում։ Ավել լավ կլինի, որ գաս։ Լավ, հիմա լսի ինչ եմ ասում։ Անհանգստանալու և խուճապի մատնվելու ոչինչ չկա։ Հենց հիմա գնա հաշվապահություն, ու ասա, որ ոչ մի թող չտան, ոչ մի փաստաթուղ չներկայացնեն, մինչև ես գամ, հասկացար, ու նորից եմ կրկնում, պետք չի վախենալ ու խուճապի մատնվել։ Հասկացար ինչ ասացին, ամեն ինչ կարգին է։ Լավ, ուղղակի շատ են ու թոքով են եկել։ Անի, ասացի խուճապի մատնվելու կարիք չկա, ես հենց հիմա գալիս եմ։ Ինչ անհան։ Առազնպես ոչինչ, խնդիրներ կան ընկերությանում, ու մարդ չկա, որ զբաղվի, Անանյան էլ չի աշխատում։ Չգիտեի։ Հետո կբացատրեմ։ Լավ, դե հիմա գնանք։ Արի, արի գնանք ես կսկողոցեմ։ Լավ։ Ես հետո կմիանամ քեզ։ Այ, չեմ կարծում, որ երկար տեղի։ Ժամը երկուսի երբ ա գալու նոր։ Ինչ ժամը երկու։ Ժամը երկուսը երբ ա լինելու ժամը երկուսը։ Ինչի՞ տա պետք երկուսը, Գուգո ջան։ Ոնց է Աննան ասել, ասա ժամը երկուսին գալու է ինքը, ուզում եմ իմանալ երբ ա գալու ժամը երկուսը։ Ես քեզ կասեմ։ Երբ ասես։ Գուգ ջան, որ ժամը երկուսը լինի, ես քեզ կասեմ, եղա։ Բայց երբ ա լինի ժամը երկուսը, որ ես։ Գուգո ջան, ասացի կասեմ ու վերջ, դու էստեղ ես, չէ՞։ Հա, ես դե կարող ասեմ։ Ահա։ Այստեղը ժամը երկուսը լինի, ես քեզ կասեմ, Գուգո, ժամը երկուսն է, եղա՞։ Այստեղ ժամը երկուսը չէ, հա։ Հա։ Ես սպասել եմ, որ ժամը երկուսը կա, ասես կասեմ ժամը երկուսին, սպասեմ ժամը երկուսի կա։ Համեցեք, բարեց ձեզ ես սպասում է, ինստեք խնդրեմ։ Համ ինչ կարգինա։ Մենք արդեն ստացել ենք ձեր հետազոտությունների արդյունքները։ Եվ ինչ։ Մենք պետք է խոսենք միասին այդ մասին։